Կարելի է արդեն։ Անդամ պատմեք վերջին անգամ երբ եք հանդիպել, ընդհանրապես ինչ հույսեր կան, ինչ են ձեզ ասել իշխանության հետ վարդան մարմիններ, այսպես ասեմ, հատկապես ԱԱԾ-ի մեծ վերջին հանդիպման ժամանակը հիշեցիք ու բովանդակությունը եւ որևէ նշույլ կա, հույսի կամ որևէ քայլ անում են այդ ուղղությամբ, թե դա հայ-ադրբեջանական խաղաղության համատեքստում է, երբ որ լինի այդ խոստացած խաղաղությունը, այն ժամանակ էլ այդ հարցերը կլուծվեն, ինչ են ասում ձեզ, ինչ լուծում են։ Շնորհակալություն հարցի համար։ Դուք ճիշտ եք ասում, ես հանդիսանում եմ անհատ կորածների գերատեսչության անդամ, մասնակցում եմ նիստերի շրջանակում Աբազյանի ժամանակվանից սկսած որոշակի հաջողություններ մեր բարձրաձայնած մենք գրանցել ենք, ընդհուպ մինչև դժողի կարգավիճակ դենքա ունեցողների վերաբերյալ քննություն նշանակելը, այդպես հարցերի բանով մենք զբաղվել ենք։ Աբազյանի փոխվելուց հետո երկու նիստ ա եղել, կոնկրետ որ ասեմ, ինչ-որ փոփոխություն այդ ընթացքում կա, չկա, միակ փոփոխությունը, որ հանձնաժողովները դրսի մեկ էլ ներսի իրար հետ համագործակցում են ու ոնց որ հույս է առաջացել, որ ինչ-որ մի փուլում կարող է գան համաձայնության, որ վերսկսվի այդ աշխատանքները, որոնողական, թե նույնականացման, թե մնացած։ Մենք էլ հույսով ենք, որ Աստված տա, մենք էլ ողջ երեխեք կգտնենք։ Որ ասում են, ինչ ժամանակահատվածի մասնակցում, օրինակ Անդրանիկ Սիմոնյանը, ԱԱԾ-պետը, որ մասնակցում է։ Գիտեք ինչ, ես էլ եմ հասկանում, դուք էլ ժամանակը մասին ոչ մեկ այս բանին չի կարող ոչ մի բան ասի, դրա մեջ մտնելը մի քիչ անշնորհակալ գործ կլինի, էլի։ Բանակցությունա գնում էլ հանդիպումներ իրար մեջ, դաժե բաներ կա, որ անդամ լինելով մենք էլ տեղյակ չենք, մեզ էլ չեն ասում, թե գաղտնիություն ապահովնակում, իսկ ես այդ գաղտնիության բանը չունեմ, դոստուպը չունեմ։ Այսինքն կատարյալ անորոշություն է անհետ կորածների հարցերով։ Ծնողների համար կարելի ասել այդ անորոշությունը կա, հենց այդ նպատակով էլ այսօր այս ասոցիացիան որ բացվում է, որպեսզի մենք էլ ինչ-որ մի գործողությունով, ինչ-որ մի արարքով կարողանանք առաջընթաց գրանցել ու ֆիզիկական անձից դառնանք իրավաբանական անձ ու մեր հնարավորությունները շատանա։ Ես չեմ կարող։ Մենք արդեն անում ենք, բոլորովին վերջերս ես բովանդակային մեր տեսակետը զեկույցով ուղարկել եմ ՄԱԿ-ի բռնի անհետացումների կոմիտե, կստացի բանի մեջ էլ հեսա կարդամ, բանի մեջ հայտնված է այս բային, բռնի անհետացումների հարցերով ՄԱԿ-ի կոմիտեի կայքի էջում կա Հայաստանին նվիրված բաժնում, զեկույցը կա ու սեպտեմբեր ամսի մեջ պետք է կոնֆերանս լինի այդ համատեքստում, ես պետք է մասնակցեմ այդ կոնֆերանսին, մեր ասոցիացիայի կարևորությունը որտեղ է, որ մենք կարող ենք մեր կարծիքը առանց քաղաքական ինչ-որ բաների արտահայտվենք, մենք ինչ ենք մտածում, ինչ ենք զգում, կարող է, ոնց որ դուք ասեցիք, հանձնաժողովները ինչ-որ քաղաքական զգուշություն պաշտպանեն, բայց մենք այդ բանի ժամանակ անպայման կխոսանք այն, ինչ որ մենք ենք մտածում ու ինչ մենք զգում ենք։ Իսկ մի ճիշտում էլ անեմ, դուք հանձնաժողով դրա համար ստեղծեցիք, թե օրինակ կարծում եք իշխանությունը բավարար քայլեր չի անում ձեր խնդիրները լուծելու ուղղությամբ։ Ներողություն հանձնաժողով, թե հասարակական կազմակերպություն։ Այսինքն դուք այդ քայլին անցաք, որովհետև դուք բավարար քայլեր չտեսաք պատասխանատու մարմինների։ Գիտեք ինչ, ձեզ սես պատասխանեմ ես։ Մենք փոխացնում են ինչ անում ու ասում են իշխանությունները։ Ես հեսա խոսեմ դրա մասին։ Մենք անհատ կորածի ծնողներս միջև չտեսնենք երեխեքի հարցերի պարզաբանումը, անկախ ամեն ինչից դժգոհ ենք լինելու։ Բայց եթե նստենք սկսենք դժգոհել, սաղ կյանքներս կարող է դժգոհենք ու տենց դրա համար մենք որոշեցինք այն ձեդի ռեպկա է հայրեն ոնց կլինի Պապն ու Շախկամը
Այն մկան ուժն էլ գործին օգուտ է։ Մենք որոշում ենք, որ ինչ որ մի բանով օգուտ տալով, որովհետև ինչ ուզում ալնի, այդ հարցը լուծվելու է իշխանության միջոցով, եթե մենք ինչ էլ հասնենք, պետք է ինչ որ միջոցով իրանց աջակցությունը ըլնի։ Դրա համար մենք, որ ասեցի, խթանելու ենք անպայման, մենք աշխատելու ենք, որ մեր բանակցությունները իշխանության հետ նենց ստացի, որ աշխատանք դառնա, ոչ թե պայքար, կամ բոլոր մնացածին։ Մենք այս պահին հանրության մասին էլ խոսացի, հանրության բոլորի աջակցությունն էլ մենք ունենք։ Հեսա մի քիչ հետո ես էլի կխոսամ օգոստոսի 30-ը միջազգային անհետքորածների օրն է, մենք միջոցառում ենք կազմակերպել, դրա մասին եք խոսամ։ Միջև մարդկանց հետ չես շփվում, չես խոսում, մտածում ես անտարբեր են, բայց այս միջոցառման շրջանակներում ումը ոնց դիմում ենք պատրաստակամությունով աջակցում, այսինքն իմ կարծիքն է այս պահին, որ հանրությունը ոչ թե անտարբեր, այլ ինքը չգիտի ինչով օգտակար լինի։ Ես տենց եմ այս պահին մտածում, որտեղ այն պահը, որ առաջարկություն ենք անում մարդկանց, որ այս նպատակով անհետքորածների ուզում ենք ինչ-որ մի քայլ անել, բոլորը պատրաստակամությունով կանգնած են, ուզում են օգտակար լինել։ Ես հիշում եմ, դուք մի շարք բողոքի ակցիաներ եք իրականացրել, փողոց եք փակել, կառավարության շենքի դեմ եք իրականացրել։ Վերջին անգամ էլ եթե չեմ սխալվում, ասում եք, որ Թագարի կամուրջ եք գնալու, մանում եք իշխանություններին, ասում եք, որ անհապաղ պետք է այս հարցին որևէ լուծում տրվի։